Tavshe helapokhutyunits heto shalteri mot huys artnatsav, vor miguts'e naev hoktemberi 27-is bandi irakan herinaknerin batsahaytelu ughutyamb khayler katarven. Hamenayn depes dra hamar kam bolor nakhadrialnere. Իսկ այսօր ներկայացնում ենք հոկտեմբերի 27-ի վերաբերյալ չի հրապարակումներից մեկը։ Այն մասին, թե ինչպես էր Ռոբերտ Քոչարյանն իր դիրքերն ամրապնդելուց հետո սկսել հետապնդել Վազգեն Սարգսյանի ընտանիքին։ Այո, մի զարմացեք, դա էլ է եղել։ Վենդետայից ու 37-ից հիմա խոսացողներին սա պետք է հիշեցնել։ Ներկայացնում ենք հրապարակումը։ Ես եմ արել, խոստովանեց։ Եղավ այնպես, ինչպես սովորական քրեական պատմություններում, հանցախումբ դիրականացնում է բազում ոճրագործություններ, բայց վերջում ամեն ինչ բարդում մեկի վրա. Այդ մեկը կարող է օժտվել որոշակի տիտղոս կլիճկայով, նրան կարող են նույնիսկ ծափահարել, գովել, խրախուսել, բայց մեջքից անպայման ծիծաղում ձեռ են առնում, իսկ հարմար պահին ստորացնում և գցում շամբերանը։ Եվ լավագույն դեպքում հանցախմբի այս կանչող ակլորը հայտնվում է ճաղերի հետևում։ Բայց սա լավագույն դեպքում, որովհետև հանցագործները հիանալի գիտեն, որևէ պահի այսպիսին կարող է ծակվել և հետևից քարշ տալ բոլորին։ Դրա համար էլ ավելի հաճախ այսպիսիներին սատկացնում են։ Վազգեն Սարգսյանի դեմ հաշվեհարդարը շարունակվում է։ Հայաստանում 2003 թվականի մարտի 5-ին հերթական անգամ բռնազավթեցին իշխանությունը։ Մարտի 5-ին Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը Իլուր աշխարհի հայտարարեցին, որ բացահայտվել է Տիգրան Նարդալյանի սպանության գործը։ Հայտարարեցին նաև, որ կասկածյալներն ինչ-ինչ բարեկամական կապեր ունեն սպարապետի ընտանիքի հետ։ Մի քանի օրից ձերբակալվեց Արմեն Սարգսյանը, հաշվեհարդարը Վազգենի դեմ շարունակվում է, սկսվել է վաղուց, ծրագրվել ավելի շուտ։ Հիշեցնենք, 1994 թվականի դեկտեմբերին բացահայտված դրոյի գործում հայտնի ցուցակ կար, մահվան դատապարտվածների ցուցակը, որը գլխավորում էր հենց Վազգեն Սարգսյանը։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին սպանեցին, Քոչարյանը չխոսեց։ Նա խոսել էր Նայիրի Հունանյանի հետ և երաշխիքներ տվել։ Խոստումը պահում է, հետո գերեզմանի վրա հիստերիկ ճար արտասանեց, իբր հողին է հանձնում եղբորը։ Սակայն հենց հոկտեմբերի 27-ի գիշերը նրա այն ժամանակվա խոսնակը արտասահմանյան լրատվամիջոցներին արդեն հայտնել էր ոճրագործության իշխանամետ վարկածը։ Հանցագործները 5 թմրամոլ շիզոֆրենիկներ էին։ Ոչ կազմակերպիչ կար, ոչ դրդիչ, սպանությունն էլ քաղաքական չէր իհարկե։ Ոչ վարչապետն էր քաղաքական դեմք, ոչ ազգային ժողովի նախագահը, ոչ փոխնախագահներն ու պատգամավորները կամ էլ նախարարը։ Հենց այսպես։ Կստամնելի է, բայց պիտի հիշեցնենք, Տիգրան Նարդալյանի սպանությունն անմիջապես որակվեց քաղաքական երկրի կայունությունը խարխլող։ Քոչարյանն ու վերցում խոստացավ անպայման պատժել կազմակերպիչներին, որտերից գիտեր, որ 27-ին կազմակերպիչներ չկային, իսկ Նարդալյանի դեպքում անպայման կգտնվեն։ Հարցն անշուշտ հոգեբանական է։ Տիգրան Նարդալյանի սպանությունը հոկտեմբերի 27-ի գործի շարունակությունն է, ոճրագործությունից հետո հիվանդացել է 27-ի գործով դատավոր Սամվել Ուզունյանը։ Պարզ ասած, դատավարությունն ընդհատել են, վախենում են Նայիրի Հունանյանին նյարդերը չդիմանան, կամ էլ հանկարծ նա գլխի ընկնի, թե ինչ ճակատագիր է սպասում ազգային ժողովում իրականացված պանդին առնչվողներին, և սկսի խոսել։ Ուրեմն նրան պետք է հանգստացնել, համոզել, որ Նարդալյանից վրեժ է լուծել Սարգսյանների ընտանիքը։ Դրա համար էլ հիմա Վազգենի եղբորը պահում են Վազգենի սպանողների հետ նույն մեկուսարանում, սա առաջին նպատակն է։ Բայց այս հայտարարությունն ունի նաև երկրորդը. պետք է լրացնել, վախեցնել Արամ Սարգսյանին, որը դարձել է ընդդիմությամբ վար և անզիջում գործիչներից մեկը։ Պետք է ստիպել, որ նա զբաղվի եղբորը պաշտպանելու գործով, մոռանա ընտրական ապօրինությունները, հեռանա հարթակից։ Իսկ եթե մնա հարթակում, ապա կարելի է ողջ պայքարն այլ կերպ որակել, այլ հում տեղափոխել, արդեն փորձում են։ Զավթիչների լուծումը բացահայտ բռնությունն է։ 2003 թվականի մարտի 19-ին Քոչարյանը դարձյալ խոսեց որպես վերջին օրերի իրադարձությունների հեղինակ։ Լրագրողներին անկեղծորեն խոստովանեց, որ Արմեն Սարգսյանին ձերբակալելու հրահանգը գալիս է հենց իրենից։ Ուրեմն ըստ նրա, երկու շաբաթ առաջ մարտի 5-ին դատահազությունից իրեն զեկուցել են, որ կալանավորելու են սպարապետի եղբորը,
ինքն էլ իբր համոզել է ավելի շատ փաստեր գտնել։ Բայց դատախազությունը այլ լուծումներ չուներ, այլ լուծում նշանակում էր պարտակել հանցագործությունը։ Այսպես բառացի։ Ուրեմն Քոչարյանի կողմից հանցագործությունն արդեն բացահայտված է, ընդդիմությամն էլ անդրադարձավ, Վազգենի հարազատներին էլ, Վազգենին էլ բաժին հասավ։ Պարզվում է, եթե արձագանքի սպարապետի մոր պահանջին, ապա բոլոր հանցագործների հարազատները կսկսեն միտինգներ անել և պահանջել իրենց հարազատների ազատությունը։ Այսինքն, անուղղակի ասած այն, ինչ երկու օր առաջ ասել էր ծառայամիտ հեռուստաընկերություններից մեկը։ Իսկ Վազգենը, եթե կենդանի լիներ, անողոք էր լինելու նույնիսկ իր ընտանիքի հանդեպ։ Այո, Ռոբերտ Քոչարյան, Վազգենն անողոք էր և առաջին հերթին վարչապետ դառնալուց հետո անողոք էր լինելու պետական հանցագործների նկատմամբ։ Եվ դուք դա շատ լավ գիտեիք, Վազգենը հիմա էլ է անողոք, դրա համար էլ ձեր հիվանդ երևակայությանը հագուր տալու նպատակով մեկուսարանում է հայտնվել նրա կրտսեր եղբայրը, որ չափազանց նման է սպարապետին Արտաքինով։ Բայց սա արդեն հոգեվերլուծաբանի ոլորտ է, որի կարիքը դուք իսկապես ունեք։ Իսկ ընդդիմությունը, ընդդիմությանը դարձյալ սպառնաց, դարձյալ պատիժներ խոստացավ և չմոռացավ նշել, որ օրինականությունից խոսողներն իրենք են խախտում օրենքը։ Միայն զլացավ նշել, թե որ օրենքն են խախտում, սահմանադրությունը, թե այն չգրված օրենքները, որոնցով ինքն է սովոր գործելու։ Սատարողը Մավրիկն է։ Բայց մարտի 19-ին Քոչարյանը միայնակ չէր, նրան սատարեց Ցախի հայտնի դատահազը, Մավրիկ Ղուկասյանը։ Հիշում եք, նա էր Սամվել Բաբայանի դեմ սարքված գործի սցենարն իրականացնողը, իսկ ինչ ասաց Մավրիկը։ Ոչ մի նոր բան, պարզապես կրկնեց, որ Նավդալյանի սպանությունը բացահայտվել է Արցախում, որ կատարողները մասնակցել են պատերազմին և հիմա փորձում են իրենց վաստակով սպեկուլյացիա անել։ Պատմեց նաև, որ սրանցից մեկը մասնակցել է Մոնթեի դեմ կազմակերպված մահափորձին, ինչ որ այլ հանցանքի համար դատվել է 3-4 տարով, հետո համաներմամբ ազատվել։ Սրանք ըստ Մավրիկի թմրանյութով ու կազինոներում կրվելով են զբաղվել։ Մեկ-մեկ մարդասպանության պատվեր են կատարել, փողերը ծախսել և նոր գործ են փնտրել։ Այ հիմա էլ 30,000 են ունեցել և էլի կերել պրծել են, փողը չկա։ Բայց Արցախը ամենահանգիստ երկիրն է կրիմինալ տեսակետից և իհարկե Մավրիկի շնորհիվ։ Արմեն Սարգսյանի անունը սակայն սրա բերանից չհնչեց։ Եվ այս մտքի տիտանն է Քոչարյանի հենարանն Արցախում։ Ապաշնորություն չէ, լկտիություն է։ Արդեն անզեն աչքով երևում է, որ սա հերթական վատ թխված գործն է, սարքում են հենց այնպես, ինչպես սարքել էին Վանոյի գործը, ինչպես Արծրում Մարկարյանին որակեցին ինքնասպան, ինչպես… Որն ասես, որը թողնես։ Ուրեմն, առաջին, հանցագործությունը բացահայտել են Արցախում, գործով անցնող վարաբացիները թմրամոլ քիլերներ են։ Երկրորդ, Հայաստանում գտել են ինչ-որ հեռավոր բարեկամների, որոնց համոզել են ցուցմունք տալ Արմեն Սարգսյանի վրա։ Երրորդ, սպանության շարժարիտ են համարում վրեժխնդրությունը և Նալդալյանի պատրաստած հաղորդումները։ Տափակ ու ապաշնոր գործ եք արել, ուրիշ բանի ընդունակ չեք, ուրիշ ելք ու հակի չունեք, ձեր մտահանգումներն ու ապացույցները ոչ մի քննության չեն դիմանում։ Եվ ուրեմն, առաջին, Տիգրան Նարդալյանը 27-ի գործով կարևորագույն վկա էր և շուտով խոսելու էր դատարանում, հետևաբար նրան ոչնչացնելը ուկնելու էր միայն հանցագործությունը պարտակովներին։ Երկրորդ, Նարդալյանի սպանությունից հետո դատավարությունն ընդհատվել է, որովհետև Նայիրի Հունանյանը խուճապի մեջ էր և կարող էր խոսել։ Երրորդ, հանցագործի համար հերթական երաշխիքն է ապահովում բանտարկելով Վազգեն Սարգսյանի և Պորը։ Հոկտեմբերի 27-ին նրա սկսածը շարունակում եք։ Չորրորդ, այդ ինչ քիլերներ են, որ սպանությունը կատարելուց հետո զենքը պահել են։ Ավելին, ինչ որ ավտոտեսուչ նրանց ավտոմեքենայում հայտնաբերել է հրազեն, բայց նրանք ազնվորեն հանձնել են նաև ատրճանակը և հայտնել, որ դրանով սպանել են Նավդալյանին։ Ով է իրականում սպանովը և ինչու է զենքը սրբորեն պահել, ուր է Ջոն Հարությունյանը և իրականում ինչ է խոստովանել։ Հինգերորդ, ով է ստացել իրավապահ մարմինների կողմից խոստացված 250,000 դոլարը, ինչ տեղեկություններ է հայտնել։ Հերիք է, չեմ ուզում դետեկտիվ դառնա, թեթև գրականություն չէ, ձերբակալվածը սպարապետի եղբայրն է, բայց սա միայն ընտանիքին նետված մարտահրավեր չէ, բոլորիս են ուզում ստորացնել, հանցագործներն ուրիշ ելք չունեն,
Սայն նրանց ուղին, ուրացողների ուղին, եւ պատանդն էլ Արմեն Սարգսյանը չէ, ողջ Հայաստանն են ուզում բանտի վերածել նրանք, ում պատանդը Ռոբերտ Քոչարյանն է։ Ուզում են վերածել բանտի, որովհետև իրենք սովոր են ապրել հենց այդ օրենքներով։ Լևոն Ասատրյան, ՉԻ, 2003 թվական, մարտի 21։